Kuirik! Hi, Kuirik! Im hetes? Ha, le miro pe ari. Ես դիշավո ինչ ես տես, է? Դե Բելգիայում կլինի էլի։ Ա Բա ո՞նց անենք։ Ինչի համար։ Դե որ կանչենք։ Միլիցիայի հարցով, է։ Հա, ինչ որ աղջիկ են փախցրել, հարսանիք են ուզում անեն։ Է, բան ես գտել հետևից ես ընկել, էդ իրանց մոտ ադաթա։ Բա ո՞նց անենք։ Ինչը։ Դե կանչենք ստեղ էլի։ Մեղավորներին, ընկերներին իրա։ Հարսնքավորներին։ Կարելի է տենց էլ ասած։ Ա, նրանք հանդերում են։ Հանդերում են։ Լսի, ես չհասկացա, դու հիմա երկի չես, թե ոստիկան։ Աբարանցի եմ։ Ես էստեղի ավականին եմ։ Ահա։ Եթե կուզես, գնամ կանչեմ։ Չէ, շնորհակալ եմ։ Ես կգնամ իմ ոտքով հանդը, ես իրանց կտեսնեմ։ Այն ժամանակ էլ էին ասում, գնանք Բելգիա, կգանք, կգանք ու միջև հիմա գալիս։ Դե գնա։ Վահակ, հա ջան, այս աշխարհքում քանի պետություն կա։ Դե մենք ենք, Ամերիկան, Անգլիան, Ավստրիան, Բելգիան, կան էլի, կա։ Կարևորը մենք ենք ու Ամերիկան, չէ՞։ Ավստրիան։ Է, չէ։ Կարևորը մենք ենք ու Ամերիկան, մանրերի գործը հեշտ է, արանքում գլուխ եմ պահում։ Սպասեք, ես կարանտինը վերջանա, Բելգիայում անենց մի հատ հարսանիք կազմակերպենք, որ սաղի աչքը դուրս գա։ Ինչ հարսանիք։ Ես դիշավոյի տղու հարսանիք։ Այն արդեն քան ասենք կամած խոսած են, կարող են լսեն, իմանան, որ մենք ենք այդ ամեն ինչի մեջ։ Ո՞վ էր այս ուղղանկի դուրը։ Մարդեկը։ Այ բարով, հազար բարով եկար, պարոն լեյտնանտ, դու որ չգայր, մենք խորով աշ չենք անի։ Համեցեք, բարով ոստիկան, նստեք։ Բարով, հազար բարի։ Ձերի, ուր նստի։ Բարև ձեզ։ Ինչեր չիմանանք ինչի համար եկե, ուր նստի։ Համար դե մարդա եկել է էլի։ Է, մարդ ինչ գործ ունես կողմերում, է։ Շավոյի տղու հարցով եմ եկի։ Ինչ հարց։ Էի, աղջիկ են փախցրել, ինչ է կարը, չեմ անում։ Մենք սարերում ենք եղել, մենք տեղյակ չենք։ Այ մարդ, ո՞նց չեք եղել։ Ուրեմն այս մարդը զրպարտում, հա՞։ Բա որ ասում էի թողալա չնստի։ Ես հեչ, ասա դուք չնստեք։ Այ պարոն ոստիկան, համեցեք, եկեք նստեք, մի կտոր խորոված ուտենք, մի կտոր բան ասենք, տորտ խոսենք։ Շանուշ արեք, գործեր կան։ Այդ ինչա, մեղ ունկը ծել աչկը։ Ամի փոքր հասցրեց բրնեց վրաս։ Բա ոնց հալինելու ես հարցը տղեք։ Ընկեր ոստիկան, մի հարց տամ, թե պատասխանես քո համար էլ ենք աղջիկ փախցել։ Լսում եմ, ասա։ Սամսունգն ա լավ հեռախոս, թե iPhone-ը։ Այդ իսկի ես չգիտեմ, պարոն լեյտնանտը որտուց իմանա։ Դե մարդ չեք էլի, մարդը քաղաքից է եկել, մարդը գործով է եկել, քան իրար գլուխ ենք, եկեք ես հարցին մի որոշում տանք։ Ինչ հարց է։ Դե Գերմանիայի ու Ասմարի հարց է էլի։ Գերմանիայի ու Ասմարի հարցը ինչա որ, մարդիկ իրար սիրում են, ամուսնացել են։ Այսինքն, հա էլի, ճիշտ ասում, իրար սիրում էին, ամուսնացել են։ Լավ,
քանի հոգով եք փախցրել։ Ես, մեկը ես։ Հետո։ Ես, էլի ես։ Մենակ դու ուրիշ մարդ չէ՞ լե փախցնող, բա գոգո դու։ Ես բան չեմ հիշում, ես ընդեղ եմ եղել, չեմ հիշում։ Իսկ որ շատ ուզես կհիշես։ Օրինակ դու կհիշեի, ընկել է դեմ։ Դե որ նշանավոր դեպք լիներ, հաստատ կհիշեի։ Դե բայց ես ինչի՞ մարա նշանավորը լինելու որ հիշեի։ Ախր ընկեր ոստիկան, ախր այդ օրը շատ խառնենք։ Դա քեզով խոսացրել։ Դա քեզով խոսացրել, որ խառնակում ես, հա։ Դե բայց Վահան ջան, ախր ես էլ եմ չնդղը։ Հաստամից։ Ընկեր ոստիկան, մենք որ Բելգիայում էինք, դու ես եղել, ճիշտ է։ Ճիշտ է։ Մենք որ փախցնում էինք, դու էլ ես եղել, ճիշտ է։ Ճիշտ է։ Այդտեղ շուտ գայիր։ Ես սկզբից գայր չթողնեիր։ Հիմա եկել ես վարինչ, գայիր ձերքներս, բռնեիր չփախցնեինք։ Հաստորեն փախցրել եք։ Դո փախցրել ենք, բա ի՞նչ ենք արել։ Աղջիկեր փախցնել ենք, դո խելոք, բա ո՞նց չենք փախցնելու։ Լավ, իսկ եթե պարզվեր, որ այդ աղջիկա ծնողները չեն ուզում, աղջիկը նույնպես չի ուզում, բա հետո ի՞նչ եք անելու։ Դե տղան ուզում էր ամուսնանալ, մենք էլ փախցրեցինք, ի՞նչ ես կպես ծնողները, բարեկամները։ Ընկեր ոստիկան, լամի ինձ քննիր։ Քննեմ։ Քաղաքացի Աղաս Հունանյան։ Այո։ Դուք ձեզ մեղավոր ճանաչում եք։ Այո, մեղավոր եմ։ Ոչ, չեմ ճանաչում։ Ինչու։ Որովհետև ընկեր ոստիկան, ստեղ հարցը սերն է, իսկ եթե սեր կա, հարցանք չկա։ Եթե սեր կա, ինչու եք փախցնում։ Դե իրանք տենց ուզեցին։ Տես չի։ Որ տենց ասեք, ասեք թող մարդի իմանա, ի՞նչ եք ասում։ Մերակ ես եմ ստեղ։ Ահա, հա, ճիշտ ճիշտ ասում։ Իրանք էլ տենց ուզեն։ Եկել էդ նա։ Մեղավորը մեղավոր է։ Բայց հեսա հարսանիքի ժամանակ քեզանից մի հատ օֆիցիալ ներողություն կտցե, անցնի կգնա։ Ո՞նց։ Ինչ էլ ներկա լինելու։ Այդա ինքը միջև ոստիկան ըլնելը նորմալ տաղանդավոր երկի չէ։ Ինչ ասում։ Իա։ Հա։ Անգեր ոստիկան։ Համե։ Դե որ այդքան լավ եք երկում։ Մի հատ երկեք, այ որ դուրներս եկավ, մի աղջիկ էլ քո համար կփախտնենք։ Ճիշտ է, ճիշտ է։ Ամոթ է, ամոթ է, այդպես բաներ միաս։ Դե լավ, լավ, երկի։ Դե երկի։ Ուղղակի դրան։ Այ տղեկ ջան։ Քելե լավ։ Քելե երթանք մրերքի։ Երթանք ընձոր քաղինք մատղաշ խավրցին։ Վայ քաղին քաղին քենինք մազի տեղուճար այ դե քելելա քելեր թանք մրերգի մրհերնդեղ կգանչին Անուշկի լանը մարմուրցենով կգանչին, ախ հիմալ կերնի, հիմալ չեր թանք մրեր գիր, այդ հելի լավ, հելի էր թանք մրեր գիր, վլակ հել է ապո, հել էր թանք մրեր գիր. Հել է լավ, Vai khagi khagi enik mazi devuchar ak ta kelela kelertan khmer
դիշավոն հետները տա։ Ես դիշավոն հետները տա։ Չէ, չէ։ Բայց մենք իր անկերներն ենք, մենք իր անկերներն ենք։ Եկեք հացուտենք։ Եկեք հացուտենք։ Սպասիմի կերաստերս մարսենք։ Շնորհակալենք, շնորհակալենք, վրազենք, վրազենք։ Բելգիա, Բելգիա, Բելգիա! Իշկա, Իշկա! Հարսանիկ! Հարսանիկ են գնում, Հարսանիկ! Համեղ! Հարսանիկ! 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 Հարսանիկ!